Տիրոջ եկեղեցին միշտ առաջ է գնում։ Տիրոջ եկեղեցին միշտ քայլում է հավատքով եւ վստահությամբ, որովհետեւ զորությունը երկնքից է։ Օրհնյալ է Տիրոջ ներկայությունը։ Ես վայելում եմ Հիսուսիս ներկայությունը եւ վստահ եմ, որ այսօր Աստված իմ նմանի միջոցով կարա խոսքը բերի քո սրտին։ Աստված ինձ կարա օգտագործի, որպեսզի այն խոսքը, այն պատգամը, որ Տեր ուզում է տալ այսօր յուրաքանչյուրիս, ես անոթ եմ նրա ձեռքերի մեջ եւ ասում եմ, Տեր, իր իսկապես գործածիր ինձ։ Ես ուզում եմ լինել քո կողմից օգտագործվող անոթ, որպեսզի դու գործածես ինձ։ Փառք ես, Հիսուս։ Շնորհակալ ենք Տիրոջից այն օրհնյալ օրերի համար, մեր ճամբարային ընթացքի կոնֆերանսի համար, որ մենք երկու օր եղանք ծաղկաձորում, եւ ասեմ, որ Աստծո գերբնական զորությունը կար այնտեղ, Աստծո գերբնական զորությունը կա այստեղ։ Տարբերությունը ծաղկաձորը չի, տարբերությունը նաեւ որ Աստծո զավակները, երբ որ միաբանվում են, կրակը բռնկվում է։ Ովքեր են համաձայն ինձ հետ։ Մենք էստեղ միաբանենք, չէ՞ սերներ։ Ինչ որ մեկիս վախացնում է, որ ձեթը թանկացել է։ Ինչ որ մեկիս վախացնում է, որ կարող է ալյուր չմնա։ Մի հատ լավ լուր եմ ուզում ասեմ։ Երկնքում այնքան ամբարներ կա, խնդրում եմ լսեք։ Երկնքում այնքան ամբարներ կա, որ Տերը կարա բացի եւ առատ օրհնի։ Եթե անգամ չլինի, կանաչու համար հիշեք, կանաչի կուտենք։ Հիշեք, ովքեր էին այդ նախընտրում այդ կանաչին ուտել։ Երբ որ թագավորական կերակուրներից հրաժարվեցին Սետրակ, Միսակ, Աբեդնակով, հա՞, հա ժորդ, ճիշտ եք հիշում։ Հրաժարվեցին թագավորական կերակուրներից, ասեցին, մեզ բանջար տվեք։ Ասին, ոնց բանջար։ Բանջար ուտեք, ձեր տեսքը չգիտեմ ինչ կլնի, կնիհարեք, ասեն, երեսներդ փոս կընկնի, գույները տեղը չի լինի, գեղեցիկ չէ կլնի, որտեղ թագավորի առաջ գեղեցկաձեմ տղաներ պետք է կանգնած լինեն։ Ոչինչ, մեզ բանջար տվեք։ Աստված այդ բանջարի միջոցով էլ կարա օրհնի։ Ամեն։ Հիսուս ներկա է այստեղ։ Փառք Տիրոջը։ Հիսուս ներկա է, մենք ներկա ենք։ Վստահաբար գիտենք, որ Սուրբ Հոգին մեզ տանելու է։ Չասես, ստեղ կանգ առա, ես իջնեմ Սուրբ Հոգի։ Հանձ նվիր, թող Սուրբ Հոգին տանի։ Եթե ինչ-որ մեկ անգամ քո հարազատներից որոշել է քեզ եվրո ուղարկի կամ դոլար, հենց այս պահին զանգը գալիս է, վճռական պահը, չէ՞, որ պիտի հաշվի համարը կոդը ասի, որ գնա ստանաս, զսպի քեզ, մի քիչ սպասի, վերջում, կարաս անես, թույլ տուր, որ Սուրբ Հոգին խոսքը տեղ հասցնի։ Գիտեք, Սատանան տարբեր միջոցներով, տարբեր կերպերով մեզ շեղում է բուն նպատակից, որպիսի մենք լինենք եկեղեցում, բայց հոգեպես, մտքով գնանք ստեղից։ Ֆիզիկապես ներկա եմ, եղբայրները, քույրերը տեսան, որ այսօր եկել եմ ժողովի, բայց ես ստեղ չեմ։ Քո ֆիզիկական ներկայությունը կներես, ոչինչ չարժի։ Եթե դու հոգով այստեղ չես, մտքով այստեղ չես, թող Սատանան չհաջողի, թող Սատանան չխափի, մենք շատ ենք քանդում Սատանայի գործերը։ Աստված, այո, ինձ տվել է իշխանություն, եւ ես վստահաբար եմ ասում, ես շատ եմ քանդում նրա գործերը Հիսուսի միջոցով։ Իմ մարդկային ռեսուրսները, իմ մարդկային տարողությունն ու կարողությունը բավարար չի, որ ես կանգնեմ ու դեմ կենամ, բայց եթե որ ասում եմ, Հիսուս, դու ես ինձ զորություն տվել, գիտեք, ոնց եմ սիրում այդ պահը, որ Հիսուս սենց ջարդելով գնում առաջ, քանդում է Սատանայի կոշկորները, քանդում է Սատանայի կապանքները,
կտրումը ամեն չվանները, պարանները, որ նա կապել է, օրհնյալ է մեզ զորացնող Տերը։ Սքանչելի է Տիրոջ ներկայությունը։ Ուզում եմ մի կարևոր թեմայի մասին խոսել այսօր։ Դժողքի դռները չեն կարող հաղթել երկնքին, դժողքի դռները չեն կարող հաղթել Աստծո եկեղեցում։ Դժողքը իր չափսերով, իր տարողությամբ, իր ծավալով, ինչքան էլ մեծ լինի, ինչքան ազդեցիկ լինի, հիշեք, դժողքը պատրաստված է Սատանայի և նրա հետևորդների համար։ Մի անձնավորություն ինձ հարցրեց, Աստված մարդասեր Աստված է, այո, ասեցի այո, ասեց, ապա ինչու է Աստված դժող ստեղծել։ Ասեցի, հարգելիս, Աստված դժողքը չի ստեղծել մարդու համար։ Աստված դժողքը ստեղծել է հակառակորդի և նրա հետևորդների համար։ Մի հետևիր նրան։ Մի հետևիր նրան։ Նրա սերմերը մի վերցրա։ Նրա խոսքերով, խորհուրդներով մի շարժվիր, ապրիր Աստծո խոսքով։ Գիտեք ինչ ասում Սուրբ գիրքը, ով որ Աստծո կամքը կատարի, կմնա հավիտյան։ Ես եւ դու հավիտենական էակներ ենք, հավիտենական հոգիներ ենք, եւ Աստված ինձ ու քո համար սահմանել է հավիտենական կյանքը, հավիտենություն երկնքում, իր հետ։ Նաև կա հավիտենական տանջանք, որը դժողքն է, որը դժողքի պարունակությունն է, որը հակառակորդի համար է։ Եվ այս օրերի մեջ, այո, այնտեղ ցավալիորեն մարդիկ գնում են։ Ցավալիորեն մարդիկ ընտրում են այդ ճանապարհը, դժողքի ճանապարհը։ Մարդը խապված, գերված, կարծես հրապուրված աշխարհի ցանկություններով գնում է գիտակցաբար դժոխք։ Բայց եկեղեցին ունի իշխանություն։ Սիրելի հոգի, սիրելի քույրս ու եղբայրս, չգիտեմ քո կարգավիճակը, չգիտեմ քո ընտանեկան դրությունը, չգիտեմ քո ներսի տարողությունը, չգիտեմ, Տերը գիտի ամեն բան։ Տերը կարա քեզ օգնի, Տերը քեզ կարա առաջնորդի, Տերը կարա քեզ զորացնի։ Միայն կանչիր Տիրոջը։ Ես չեմ հանդիպել մի տեղ, կամ չեմ հանդիպել մեկ գետ մեկ հոգու, որ ասի ես կանչեցի հավատքով Տիրոջը ու Տերը չպատասխանեց։ Չկա այդպիսի բան, չկա այդպիսի բան։ Հնարավոր է նախապես դու որոշում ես ունեցել, որ ես այս բանն եմ անելու և հետո դիմել ես Տիրոջը, Տեր օգնի ինձ։ Տերը չի սիրում նման բաներ։ Երբ որ մեզ համար արդեն գնված տոմս կա, պետք է երկիրը թողենք ու գնանք, գալիս ենք ասում ենք, եղբայր, ուզում եմ Աստծո կամքը իմանալ, երկրից պետք է գնամ թե ոչ։ Տոմսը գնել ես արդեն, վեշերդ հավաքել ես, ամեն ինչ պատրաստել ես, էլ ինչ ես ուզում իմանաս Աստծո կամքը։ Եթե դու նախաձեռնել ես ամեն բան, ուզում ես իմանաս Աստծո կամքը, հնարավոր է Տերը ոչ մի բան էլ չխոսա, որտեղ դու որոշել ես, դու որոշումով մի արի Տիրոջ առաջ, դու պայմաններով մի արի Տիրոջ առաջ, արի Տիրոջ առաջ փափագով, հավատքով, հույսով, եւ Աստված գիտի քո կարիքը, քեզանից լավ գիտի Տերը քո կարիքը։ Օրհնյալ է Տիրոջ ներկայությունը։ Մաթեոս ավետարան 16-րդ գլուխ 13 համարն ենք ընթերցում սյուներ։ Օրհնյալ ես դու Հիսուս, որ այս վայրի մեջ ես, եւ հավատում եմ Տեր, որ այսօր այստեղ մեծ ու զորավոր գործեր ես անելու։ 13 խոսքից եմ ընթերցում։ Եվ Հիսուսը դուրս գնաց Ֆիլիպիա, Կեսարիայի կողմերը, եւ իր աշակերտներին հարցնում էր եւ ասում. Մարդիկ ինձ համար ով են ասում, որ մարդի որդին լինի։ Նրանք էլ ասացին, ոմանք թե Հովանես Մկրտիչը, իսկ մյուսները Եղյան, ուրիշներն էլ Երեմյան, կամ մարգարաներից մեկը։ Նա նրանց ասաց, իսկ դուք ով եք ասում ինձ համար, թե լինեմ։ Սիմոն Պետրոսը պատասխան տվավ եւ ասաց, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Եվ Հիսուս պատասխան տվեց եւ ասեց նրան, երանիք ես Սիմոն, հովնանի որդի, որովհետև մարմինը եւ արյունը չհայտնեց քեզ, բայց իմ Հայրը, որ երկնքում է։ Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, եւ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին,
Եվ դժողքի դռները չեն կարող հաղթել նրան։ Եվ ես քեզ կտամ երկնքի արքայության բանալիները, այն որ կապես երկրի վրա կապված կլինի երկնքում, այն որ երկրի վրա արձակես արձակված կլինի երկնքում։ Հալելույա Տիրոջ խոսքին։ Ինձ թվում է դուք պիտի ասեիք ամեն, հալելույա, ինչ հզոր խոսք է։ Պիտի ասեիք, չէ՞։ Պիտի ասեիք։ Ուզում եմ ուշադրություն դարձնենք այս խոսքին։ Պետրոս ասեց, դու ես Քրիստոս կենդանի Աստծո որդին։ Հիսուս նրան ասեց, այս հայտնության խոսքի վրա, այս հայտնությամբ ես կշինեմ իմ եկեղեցին։ Դա քո մտածած, քո կարծյալը չի, դա Հայրը քեզ հայտնեց, Սուրբ Հոգին քեզ հայտնեց։ Եվ այդ հայտնության խոսքի վրա ես կառուցելու եմ իմ եկեղեցին։ Դժողքի դռները չեն կարող հաղթել իմ եկեղեցուն։ Իմ եկեղեցուն ես եմ զորություն տվել։ Եվ իմ եկեղեցին առաջա գնալու իմ զորությամբ, իմ շնորհիվ, որովհետև ես եմ եկեղեցու գլուխը։ Եվ ես իմ եկեղեցին պահել գիտեմ, իմ եկեղեցին առաջնորդել գիտեմ։ Գիտեք, հետաքրքիր ասում Սուրբ Գիրքը Զաքարիա Մարգարեության մեջ։ Ասում է, իմ զավակի մազին կպնողը իմ աչքի բիբին է կպնում։ Աստված կենդանների համար այսպես խոս չունի, Աստված բուսական աշխարհի համար այսպիսի խոս չունի։ Աստծո խոսքը ուղղված է իր զավակին։ Ինչքան կարևոր ենք այսօր մենք Տիրոջ համար, եւ մենք Տիրոջ եկեղեցին ենք, մենք Տիրոջ եկեղեցին ենք։ Աշխարհը ինչքան էլ մարտահրավերներ ունի, ինչքան էլ ծրագրել ունի, ինչ էլ որ նախապատրաստել է կամ արել է կամ անում է, հիշեք, Աստված կարա այդ ամեն ծրագրերը ուղակի փոշիացնի, Աստված կարա այդ ամեն ձեռագրերը ուղակի պատրի, որովհետև Տիրոջ եկեղեցին զորություն ունի առաջ գնալու։ Ես հասկանում եմ, որ հակառակորդը գազազած է եւ ինչ որ բաներ ուզում անի։ Ես դա զգում եի, երբ որ ամսի 10-ին գնացինք Ծաղկաձոր, ճանապարհը պայքարներով գնացինք Հրազդանից, Սևանից արդեն ձյուն, ու գալիս է ծառավ, սենց ձյունը փրթում է։ Հալելույա, ասեմ Տեր, ինչ հաճելի է։ Մեքենան մի քիչ տարուբերվում էր, բայց գնում ենք, որտեվ մեր հույսը Տերն է։ Ասում էի, եթե անգամ, իմ մեջ էի մտածում, քուրերիս չէի ասում, ասում է, եթե անգամ մեքենան գնա էլ ձորը, միևնույն է, փրկված ենք։ Ուրեմն այսօր է օրը, բայց չէի արտահայտում, այտենց քաջալերում էի, մի խոսքով երաժշտության երգի ձայն էի բարձրացնում, այտենց գնում էինք, գնում ու գնում էինք։ Մի 800 մետր էր մնում, որ հասնեինք, այդ դիքը չեմ կարում ելնել։ Տեր Աստված զորացրա, Տեր Աստված օրհնիր։ Զգում եմ, չենք կարում հելնենք։ Ասի Տեր փառքես։ Կանգնացեցի այս ճանապարհին, որոշ մարդիկ ասում էին, կգանք հարվածային, որտեվ մեքենաներ կային, բարձանում էին, նորից հետ էին գալիս սղալով։ Կանգնացեցինք այդտեղ։ Երբ որ հասանք տեղ, ոտքով, այնպես ծանրոցներով բարձրացանք 800 մետր ոտքով, այս այնպես սառած գետինը հասանք այնտեղ, իմացա, որ Կարեն եղբոր մեքենայի վրա ծառի ճյուղը ջարդվել ընկել էր եւ մի քիչ վնասել էր։ Գիտեք ինչ զգացի, որ հակառակորդը գազազել է։ Հաջորդ բանը ես հոգուս մեջ անկեղծ Տիրոջ առաջ եմ ասում, զգում էի, որ հզոր գործերը անելու Տերը, մեծ օրհնություն ունի Տերը, որտեղ երբ որ մենք սենց հավաքված գալիս ենք եկեղեցի, սատանան չի ասում, հալելույա, հավաքվեցին։ Գիտեք ինչ անում, մի հատ ընդես ստոլբայա գտնում մոտիկ, գլուխը տալիս այդ ստոլբային, ասում ես, սրանք էլի հավաքվեցին, ինչ անեմ, որ չհավաքվեն, չի կարում մեր վրա։ Ասենք առավոտ հելնում ենք, մեքենայի ակը իջած է, որ պիտի մի րոպեից, հինգ րոպեից հասնենք այստեղ, իմ հետ ինչ եղել է, անկեղծ ասում եմ, որ պիտի 5 րոպեից ստելնեմ, հելնում եմ, տենում եմ լրիվ նստած է, փառքես Տեր։
Ասեմ, Սատանա քո գլուխը ջարդված է։ Դու փոչդ ես խաղաստում, ուզում ես խանգարես, որպեսզի ես այդ օրհնության մեջ չմտնեմ, բայց հիշիր, հիշիր, այո ես սխալներ ունեմ, այո ես պարտքեր ունեմ, այո ես դժվարություններ ունեմ, ես կարիքներ ունեմ, այո, այո, այդ ամեն ինչ որ դու փսփսում ես իմ ականջներին, ես ունեմ, չեմ մոռացել, բայց դու մի բան մոռացել ես, որ ես Հիսուս ունեմ, եւ այդ ամենը Հիսուսի ձեռքերի մեջ է, ամեն, Բարի Տիրոջ է, մեր Աստված հզոր է, մեր Աստված զորավոր է, եւ այդ երկու օրերի մեջ մենք հզոր Աստծո գործերը տեսանք, եւ մարդիկ մկրտվում էին Սուրբ Հոգով, մարդիկ ազատագրվում էին, մարդիկ, չգիտեմ, զորանում էին, Աստծո գերբնական զորությունը շատ, շատ մեծ էր, եւ երբ որ խմբային ծառայություններ էր, խոսում էի Աստծո ձայնը լսելու մասին, Սատանան մի քույրիկի, որ նոր էր ապաշխարել, ասել էր, որ հեսա երեխեդ երրորդ հարկից ընկնելու է, եւ հաջորդ պահին Տերը ասել էր, որ լսիր խոսքը, ուշադրություն մի դարձրա, եւ այդ քույրը վերջում լացակումած եկավ, ասեց, եղբայր, երբ որ դու խոսում էիր, ես լսում էի, եւ Սատանան ինձ ասեց, հավատում եմ, որ հենց Սատանան էր, ասեց, որ քո երեխան երրորդ հարկից ընկնելու է հիմա, եւ անմիջապես Տերը ասեց, լսիր եղբոր քաջալերանքը, եւ արտասվում է քուրը, ասում քուրս, չվախենաս, Տերը ջարդել է Սատանային, Տերը ջարդել է նրա ամեն զորությունը, մենք չպետք է վախերով ապրենք, ապրուստի համար, կյանքի ընթացքի համար, մենք պետք է վստահենք Տիրոջը, որովհետև Աստված մեր առջևից գնում է, սիրելի եկեղեցի, եւ նա ամեն մեր դեմ ուղված մարտահրավերների պատասխանը ինքը անձամբ է տալիս, օրհնյալ է Տերը, դժողքի դռները չեն կարող հաղթել իմ եկեղեցուն, դժողքի դռները չեն կարող նվաճել իմ եկեղեցին, եկեղեցին ունի Աստծո տրված իշխանություն, որին ոչ մի ուժ չի կարող հաղթել, բոլոր ժամանակներում եղել են թագավորեր, կայսրեր, որոնք փորձել են կանգնեցնել Աստծո գործը, Աստծո եկեղեցուն ընթացքը, բայց Աստված միշտ տվել է իր եկեղեցուն հաղթական կյանք, ամեն, Ներոն կայսրը, Ալեքսանդր Մակեդոնացին, նրանք վառում էին եկեղեցաշենքերը, նրանք ջարդու փշուր էին անում ամեն ինչ, բռնում էին քրիստոնյաներին, գիտեք, նրանք ուզում էին Աստծո եկեղեցուն վերջ դնեն, վերջակետ դնեն, բայց զարմանալի կերպով լինում էր արթնություն, զարմանալի կերպով Աստծո զավակներ առաջ էին գնում եւ ունենում էին հաղթական կյանք սիրեր, որովհետև զորությունը երկնքից է, որովհետև զորությունը մարդկային չի, դա մարդկային ինտելեկտ չի, մարդկային իսկապես շարժարիչ չի, զորությունը երկնքից է, Աստված կարա իր զավակների միջոցով ամբողջ աշխարհը գրավի, եւ Աստված այո այս օրերի մեջ սկսել է դա, ինչքան էլ մենք լուրեր լսենք, ինչքան էլ, չգիտեմ, վախեցնող բաներ լսենք, մի լսիր, ականջ մի տուլ նման խոսակցություններին, նման ձայներին, լսիր Տիրոջը, եթե Տերը քո մեջ կդնի անհանգստություն, ես շատ պարզ ու հստակ եմ ասում, ես անհանգստություն չունեմ, ես չեմ մտածում, բա որ հանկարծ ձեթը պրծնի, ինչ եմ անելու, որ ալյուրը պրծնի, ինչ եմ անելու, հաջորդ, ճիշտ, ի՞նչ ենք անելու, որ պրծնի, աղբերես ճիշտ ասում, գարունա կանաչի կուտենք, կանաչին կպահի մեզ, Աստված կպահի մեզ, Աստված իմ ու քո համար ծրագիր ունի, հիշիր, եթե հենց այդպես էլ պետք է լինի, վստահի Տիրոջ խոսքին, ամեն օր Տերը քո համար խոսք ունի, մի վախեցիր, գիտեք, չէ, ամեն օրվա համար խոսք կա, մի վախեցիր, վախեր կգան, մտքեր կգան, բաներ կան, որոնք կուզեն քեզ հունից անեն, մի վախեցիր, Հովանու ավետարան 16-րդ գլուխ, 33 խոսքը, խնդրում եմ շատ ուշադիր լսենք սեներ, Հովանու ավետարան 16:33 խոսքը այսպես է կաջալերում մեզ, որդյակ,
Տակավին մի քիչ ժամանակ ձեզ հետ եմ։ Ներեկություն, սխալ տեղի բաց է։ 14-ն էի բացել։ Այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք, աշխարհում նեղություն կունենաք, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք։ Գիտեք, մենք երբեմն անխաղաղ ենք լինում, երբեմն շփոթմունքի այդ տարակուսանքի մեջ ենք հայտնում, լսում ենք բաներ, որոնք ազդում են, այո, ուզենք թե չուզենք, ազդում են մեզ վրա։ Բայց կարչիր Աստծո խոսքից, բռնիր Աստծո խոսքը որպես քեզ համար կերակուր և ասա, այո, ինչպես դու ասել ես Հիսուս, ես քո խաղաղությամբ ուզում եմ խաղաղ լինել, ապրել վստահելով քո խոսքին, որովհետև քո խոսքի մեջ կա հոգի և կյանք, ես ուզում եմ կարչել քո խոսքից, ես ուզում եմ բռնվել քո խոսքից, ես ուզում եմ քո խոսքը ամրագրել իմ մեջ և չվախենալ այս բոլոր մարտահրավերներից, որովհետև աշխարհում նեղություն կունենաք, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին։ Ինչ նկատի ունի Տերը, երբ որ ասում է քաջացիր, ես հաղթել եմ աշխարհին։ Մեսիջը ո՞րն է, նպատակը ո՞րն է Տիրոջ, որ հորդորում է ինձ ու քեզ քաջանալ։ Քրիստոսով հաղթենք։ Քրիստոսով կհաղթենք, այո, երբ որ մենք վստահենք իրեն, երբ որ մնանք իր մեջ, որտեղ հաղթություն, նա պարտություն չունի, Հիսուս պարտություն չունի։ Գիտեք, հետաքրիր էր, քահանաները, դպիրները, փարիսեցիները, երբ որ հասան իրանց նպատակին և Հիսուսին խաչը անեցին, Սատանան մտածում էր, վերջ, հաղթության հասա, նա այլևս խաչի վրա է, հեսա շունչը կտա և ամեն ինչ կվերջանա։ Նրան հայոյեցին, նրան ծեծեցին, նրան ամենավատ ձևով ցավացրեցին, ճզմեցին, և արյուն դուս եկավ նրա վրայից։ Եվ հակառակորդը մտածում էր, ամեն ինչ ավարտված է, վերջին նշույլը գիտեք որն էր նրա, որ նա ուզում էր Աստծո որդուն, ուզում էր Հիսուս Քրիստոսին իր բուն նպատակից շեղել, եթե Աստծո որդի ես, խաչից ցած իջիր, և մենք կհավատանք, որ դու ես, որ դու ես Մեսիան, որ դու ես խոստացված Փրկիչը, և մենք միգուցե երկրպագենք քեզ, քո հետնորդները դառնանք։ Գիտեք, Սատանան երբեմն իր հետաքրքիր ծրագրերով, ծուղակներով ուզում է մեզ գրավի, որպեսզի մենք մեր բուն նպատակից շեղվենք, բայց լսեք, Հիսուս այնքան իշխանություն ու զորություն ունի։ Նա ասում էր, ինչ եք կարծում, ես չեմ կարող իմ հորը աղաչել, որ 12 գունդ հրեշտակ իջեցնի, և պատկերացնեք այդ վայրը ինչ կդառնա։ 12 գունդ հրեշտակ, մեկ գունդը հազարավոր հռոմեական զինվոր արժեր, մեկ գունդը։ Հրեշտակների զորությունն ու կարողություն այնքան մեծ էր, որ այնտեղ կարող էին փոշիացնել ամեն բան, բայց Հիսուսի նպատակը դա չէր, Հիսուսի նպատակը սա էր, որպեսզի նա իր համար սահմանվածով գնա, որպեսզի ինձ ու քեզ հաղթություն տա, որպեսզի ես և դու նրան հավատալով հաղթություն ունենանք։ Սիրելի քույրս ու եղբայրս, Հիսուս անվան մեծ զորություն կա, երբ որ դու ապրում ես այդ անունին համընթաց, համարժեք կերպով, վստահեցնում եմ քեզ, դու չարի գործերը քանդող կլինես, դու չարի զորությունը քանդող կլինես։ Հիշում եք այն անձնավորությունը, որ տեսավ առաքյալները, որ Հիսուսի անունով զորություններ էին անում, եկավ ասեց, գումար տամ, ինձ էլ տվեք, որ ես էլ էտենց անեմ, ես էլ սկսեմ Հիսուսի անունով զորություններ անել։ Դևը նրան ուղակի այնպիսի մի ապտակ տվեց, ասեց, Հիսուսին գիտեմ, Պողոսին ճանաչում եմ, դու ով ես, քո կյանքը չի համընկնում Հիսուսի անվան հետ,
Դու ուղղակի ընդամենը Հիսուսի անունը վերցրել ես, ուզում ես ինչ որ բան անես, չի ստացվի։ Եվ գիտեք, պատգամը որն է, ապրիր Հիսուսի անվան վայել, որպեսզի Աստծո զորությունը քո մեջ լինելով, դու միշտ առաջ գնաս։ Երբ որ մտնես տուն, քո, չգիտեմ, կողակիցը, քո զավակը ունի դժվարություն ու խնդիր, դու կարողանաս վռնդել իր կյանքից։ Երբ որ մարդ կարիքից ելնելով գալիս է քո մոտ, եւ ասում է, եղբայր, կլինի աղոթես ինձ համար, ես ուզում եմ տիրոջից զորություն ու բժշկություն վերցնեմ, դու հավատքով աղոթես եւ Տերը հեռացնի իր կյանքից։ Գիտեք, խիստ կարևոր է սա, խիստ կարևոր է Աստծո զորությունը ընդունել քո մեջ։ Ինչպես ընդունեմ, եթե ես կյանք մտերմություն չունեմ, Աստված զորություն է տվել իր եկեղեցում, ամեն։ Այո, ես շատ կարևորում եմ միաբանությունը, միաբանությունը եկեղեցու հենց խորհուրդն է, հենց եկեղեցին է միաբանությունը, Աստծո ժողովրդի միաբանությունը եկեղեցու հենց ճիշտ օրինակն ու մոդելն է։ Եվ այս եկեղեցին, որը զորություն է վերցնում երկնքից Աստծուց, այս եկեղեցին կանգնելու կամ կանգառներ ունենալու իրավունք չունի, որովհետև Աստված նպատակով ինձ ու քեզ այս անապատային վիճակով անցկացնում է, որպեսզի մեզ հասցնի Քանանի երկիր։ Աստված ինձ ու քեզ զորություն է տվել, ոչ թե ես իմ տան մեջ կամ իմ, չգիտեմ, աշխատանքի վայրում ինձ ազատ զգալով անցկացնեմ, այլ Աստված զորություն է տվել, որպեսզի ես նկատեմ խավար իսկապես վիճակի մեջ, խավար կյանքից դժողքի ճանապարհ բռնող մարդկանց ուղղորդեմ երկինք։ Օրհնյալ է Տերը։ Աստված այս օրերի մեջ հզոր գործեր է անում, սեներ, հզոր գործեր է անում, Տերը ազատագրում է, Տերը բժշկում է, Տերը մկրտում է, Տերը կյանքեր է փրկում, Տերը կյանքեր է միացնում, քանդված ընտանիքներ է միացնում։ Սատանան ուղղակի գլուխը պատեպատ է տալիս, որ նրա ավիրածը մենք Աստծո զորությամբ գրավում ենք, նրա վերցրած հողերը մենք հետ ենք վերցնում Հիսուսի անունով։ Եթե մեր երկիրը խոնարվի, եթե մեր ազգը խոնարվի, վստահեցնում եմ, Տերը կբժշկի այս երկիրը, իր խոսքի համար։ Եվ այս երկիրը կդառնա ոչ թե պոչ, այլ գլուխ, Տերը կբարձրացնի Հիսուսի անունով։ Ասորստանի թագավորը մտավ Հուդայի երկիր ակնկալիքով, եթե չեմ սխալվում, Սենեքերիմ թագավորը մտավ Հուդայի երկիր, որպիսի ամեն բան բնաջնջի։ Կարծես իրեն լավ էր զգում, հետաքրքիր լեռներ, ձորեր, բնություն ունեն, սա կդառնա իմը և իմ ժողովրդինը։ Եկեք բացենք երկրորդ մնացորդած 32-րդ գլուխ առաջի համարից ընթերցենք, երկրորդ մնացորդած 32-րդ գլուխ առաջի համարից եմ ընթերցում։ Եվ այս գործերից և հավատարմությունից հետո եկավ Ասորստանի Սենեքերիմ թագավորը, մտավ Հուդայի երկիր, խնդրում եմ շատ ու շատ լսեք, ժողովուրդ, բանակ տվավ պարսպավոր քաղաքների վրա, ախորժակը մեծացել էր, մտածում էր, որ առնի այդ բոլորը։ Եվ երբ որ Եզեկյան տեսավ, որ Սենեքերիմը եկել է և դիտավորություն է պատերազմել Երուսաղեմի հետ, այն ժամանակ խորհուրդ արավ իր իշխանների և զորավորների հետ, որ փակեի քաղաքի դրսում եղող աղբյուրների ջրերը։ Նրանք օգնեցին նրան, շատ ժողովուրդ ժողովեցավ, փակեցին բոլոր աղբյուրները և երկրի միջով անցնող հեղեղատը, ասելով, ինչու համար գան Ասորստանի թագավորները և շատ ջուր գտնեն։ Ուժովացավ Եզեկյան և շինեց բոլոր քանդած պարիսները, աշտարակները բարձրացեց, դրսից մեկ ուրիշ պարիսպ շինեց և նորոքեց Դավթի քաղաքում եղող մելոնը, շատ զենքեր և ասպարներ շինեց, պատրիազմի զորապետներ դրավ ժողովրդի վրա, նրան ժողովեց քաղաքի դռան հրապարակ իր մոտ և քաղցրությամբ խոսեց նրանց հետ, ասելով, զորացեք և քաջացեք։
Mi vahenak, mi zarurek. Asorostani takavori yeresits. Նրա հետ եղող բոլոր բազմության երեսից, որտեղ նրանք թվով եւ քանակով ահռելի շատ էին, մի վախեցեք։ Ես ցավ եմ ապրում, որ ես պատերազմի օրերին մեր ղեկավարությունից ու կառավարությունից չլսեցի Աստծուն ուղված, Աստծուց կարճած խոսքերու հորդորներ։ Ուղղակի ցավ եմ ապրում, որովհետեւ մեզ հետ եղողները, լսեք, որովհետև մեզ հետ եղողները ավելի շատ են նրանց հետ եղողներից։ Նրա հետ կա մարմնեղեն բազուկ, իսկ մեզ հետ է մեր Աստվածը Եհովան, որ մեզ օգնել է, որ մեր պատերազմները պատերազում է։ Ժողովուրդը վստահեցավ Հուդայի թագավոր Եզեկիայի խոսքերի վրա։ Ամեն։ Ինչ հզոր է սա, ինչ կարևոր է, որ երկրի ղեկավարը, երկրի առաջնորդները կարողանան ճիշտ մեսիջներ տալ, ժողովրդին հորդորեն Աստված պաշտության, Աստծուն վստահելու մեջ։ Եվ ես վստահ եմ, ամբողջ գերտերություններն էլ ոտքի կանգնեն, եթե կա հրճակում, եթե կա դավանանք Հայաստան երկրի մեջ, ինչ էլ ծրագրի սատանան, ինչ էլ մտածի սատանան, ինչքան էլ հզոր, չգիտեմ, զենքեր, բայրակթարներ ունենա, գիտեք, Աստծո հրեշտակները այդ բոլոր կրակոցները կթեքեն ուրիշ ուղղության վրա։ Հրեշտակի առաջ բայրակթարը ինչ կարա անի, ոնց որ գդիկ տա իրան, ոնց որ սենց գա ու սենց քորի։ Աստծո զորությունը երանի, թե մենք հոգով, սենց ամբողջ ուղն ու ծուծով զգանք ինչքան փառավոր է։ Ես իրա զավակն եմ, ես դրա համար եմ վստահ, ես դուխով չեմ, որ մարդն ասում դուխով եղի, ինչի համար դուխով լինեմ, ինչի համար լինեմ դուխով, եթե մարդն ա դա քաջալերում, բայց երբ որ Տերն ա ասում, ես ուզում եմ լցվել աստվածային զորությամբ, այո, ես կարող եմ Աստծո հոգով վարվել, օրհնյալ ա Տերը, որ մեզ զորացնում է, որ մեզ առաջնորդում է, և մեզ համար նա ծրագիր ունի։ Եզեկիա թագավորը Ամոսի որդի Եսայա մարգարեն աղոտք արին այս բանի համար և աղաղակեցին դեպի երկինք։ Լսեք ինչ ասում էստեղ խոսքը։ Եհովան մի հրեշտակ ուղարկեց, բնաջին ջարավ ամեն քաջ զորավորին, զորավորին, իշխանին, Ասորոստանի թագավորի բանակու, մի հրեշտակ ուղարկել։ Տերը նայմ ասմա, մի հրեշտակը հերիքա, ես ամբողջ զորքին, ես զին տեխնիկային, տանկեր են, չգիտեմ ինչեր են, մի հատ հրեշտակ հերիքա, գալի ավիրում, ծվրում գնում այդ հրեշտակը, ամբողջ զորքը իրեք ամիս, չգիտեմ, զինավարժություն անում, պատրաստում ա, կրակային, չգիտեմ ինչեր են անցկացնում, հրեշտակը գալիս է մի քանի վարկյանում, մի հատ սենց անում, ընդեմ մարդիկ պատկերացնում եմ, սենց մի անգամից ուշաթափում ընգնում են։ Դրա համար վստահ իր տիրոջը։ Երբ որ դու քնում ես, Տերը քո համար պաշտպանություն ա հրճակում, բերում քո ընտանիքի վրա, տիրոջ հրեշտակները գալի ու պաշտպանություն են անում քո տան վրա։ Եվ որ երկրաշարժը ցնցումը շատ է, հրեշտակները սենց, այս սենց, մոտավորապես, մի ձեռը դնում են տան անկյունից ու այդ ցնցումը մի գուցե չես զգում, եթե շատ վտանգավոր է, կարող է նաև զգանքել, այո, կարող է նաև զգանքել, բայց հիշիր, Տերը պահում է իր եկեղեցին, դժոխքի դռները չեն կարող հաղթել իմ եկեղեցուն։ Մեր դեմ ամեն մարդ արավեր, ամեն ծրագիր, Տերը չեղյալ է դարձնում, օրհնյալ է մեր Տերը, որ նա զորության աղբյուր է։ Նա և նա ամոթով ետ դարավ իր երկիրը, մտավ իր Աստծո տունը, և նրա երանքից դուրս եկած որդիքը նրան այնտեղ սրով սպանեցին, Ասորստանի Սենեքերիմ թագավորը, ամոթով հետ գնաց, ասմա, և իրա զավակները սպանեցին իրան։
Այն ժամանակ շատերը ընծաներ էին բերում Երուսաղեմ, տիրոջ համար, եւ պատվական բաներ Հուդայի Եզեկիա թագավորի համար։ Եվ նա բարձրացավ բոլոր ազգերի աչքում սրանից հետո։ Տերը խիստ բարձրացրեց Եզեկիա թագավորի, որովհետև այս թագավորը ճիշտ որոշում կայացրեց։ Նա չնայեց մարդականակին, նա չնայեց զորքի բազմությանը, նա նայեց տիրոջը եւ հորդորեց ժողովրդին, որ պետք չի վախենալ նրանց, չգիտեմ, զինվորներից, զինտեխնիկայից, որտեղ մեր հետ եղողները ավելի շատ են ու զորավոր են։ Աստված մեր հետ է եւ բավարար է։ Ինչ կասի մարդը, ինչ կասի բժիշկը, դա իր կարծիքն է։ Միգուցե ճիշտ է ասում, բայց ես հավատում եմ, որ Աստծո զորությունը կարանցնի մարմնով եւ ամեն խնդիրը այնտեղ կարա լուծվի Հիսուսի զորավոր անունով։ Փառք ես Տեր, փառք ես Տեր։ Ղուկաս ավետարան 12-րդ գլխի 4-րդ համարում ասում է՝ մի վախեցեք նրանցից, ովքեր մարմինը կարող են սպանել։ Մի վախեցիր։ Մի վախեցիր սատանայից, մի վախեցիր նրա գործերից, նրա ազդեցությունից, այլ ցույց տամ, թե ումից վախենաք։ Ումից վախենաք։ Աստծուց վախեցեք, որ թե մարմնի եւ հոգու վրա իշխանություն ունի, նա կարա ուղարկի դժոխք, նա կարա թույլ տա, որ մարդը գնա դժոխք։ Այսինքն սատանան իրավունք չունի մեր մարմնից ավել ինչ-որ մի բան անելու։ Կարա ինձ վնասի, կարա ինձ խանգարի, կարա ինչ-որ մի բան իմ դեմ լարի, ծուղակ ինչ-որ մի բան, բայց ավել բան նա իրավունք չունի։ Մեր հոգու վրա նա իշխանություն չունի։ Նա մեր մարմինը կարա վնասի, մեր հոգու վրա իշխանություն եւ ազդեցություն չունի, որտեւ իմ հոգին պատկանում է տիրոջը։ Սատանան երբ որ կանգնեց Աստծո առաջ, հոբնել էր այնտեղ։ Ամեն։ Ամեն թե չամեն։ Հոբը այնտեղ չէ, ժողովուրդ։ Հոբը այնտեղ չէ։ Ուշադ իրեղեք, ես մեկ-մեկ կարա մարդ ես, տկարանամ, ուրիշ բան խոսամ, ուշադ իրեղեք։ Սատանան կանգնեց Աստծո առաջ եւ ասեց. Ուշադրություն դարձրիր իմ հոբծառային։ Երկրում նրա նման այդ դարում արդար կատարյալ մարդ չկա։ Ինչ ասեց սատանան։ Ասեց, ինչի է արդար։ Դու օրտնել ես իրա կյանքը, օրտնել ես իրա գործը, քո ցանկով ցանկապատել ես իրա կյանքը, ով կարա իրան մոտենա։ Ասենք, ով չգիտի, որ դու հոբի պաշտպանն ես, ով չգիտի, որ դու Արմենի պաշտպանն ես, Տեր, ով կարա մոտենա Արմենին։ Ես եմ մեկ-մեկ մոտենում կողքից, սխնում սենց Արմենին, բայց սիրով եմ անում, սիրով, եղբորս մի խոսքով։ Ով կարա մոտենա քո հոբ ծառային, որտեվ քո ցանկով ցանկապատել ես։ Գիտես, սատանան գիտի Աստծո պաշտպանության մասին, բայց ոնց է երբեմն հաջողության հասնում։ Ծաղկաձորում մի եղբոր հետ խոսում էի եւ ասում եմ, ասում է, սենց դժվարությունների, խնդիրների մեջ եմ հայտնվում երբեմն, ասում եմ, մի օր գնալուց, ասենք, շուն գցեցի տակը, մի օր չնկատեցի, մարդ գցեցի տակը, ասում եմ, լսի, դու մի հատ պարան ունես, որ այդ պարանը պետք է կտրես։ Եթե դու աշխարհի հետ դեռևս բարեկամ ես, դու չես կարող Աստծուն բարեկամ մնալ։ Դու պետք է այդ բոլոր չվանները կտրես, դու պետք է հեռացնես քեզանից։ Աշխարհի հետ ոչ մի կապ մի ունեցիր, որտեղ սատանան ինչ որ մի հնարքով ուզում է գա քո կյանք, մի հատ ծուղակ բերի քո առջև, գա քո կյանք, մտնի ու տեղավորվի, ինքը ներսից է սկսում քանդի։ Օրինակ եմ բերում, ասենք կրծող ենթանի, վերցնենք մուկ, չէ, երբ որ հայտնվում է տանը, մի քանի օր հետո մենք զգում ենք այն բամբաներքին, որ պահել էինք լավ տեղ գնալուց, ավիրել է, կերել է, ոնց ենք սենց սրտանց նեղում ենք, ասում ենք, այ անամոթ, թանկ արժեր, էտիպտի, մի խոսքով, լավ տեղ գնայինք, այնպես պատվական տեղ պիտի գնայինք, ստիպված հիմա պիտի առնենք ու գնանք, այդ մուկը, որ մեր ձեռը ընկնի, կփոշմանի, որ լույս աշխարհ է եկել։
որտեվ կենթանի է, ինչքան ուժ մուր ունենք, թափենք իրա վրա։ Հտենց է, գիտեք, չէ։ Երբ որ Սատանան մտնում է, ներսից սկսում է փչացնել, դու չես էլ զգում, մի օր զգում ես սերը ծառեց, մի օր զգում ես, չգիտեմ, եղբոր նկատմամբ ինչ-որ սխալ բաներ առաջացավ քո մեջ, մի օր զգում ես լրիվ սառնություն։ Դրա համար ասում եմ հարազատս, իրա համար բաց դուռ մի թող, փակիր բոլոր պատուհանները, դռները Սատանայի համար, թող նա քո կյանք մտնելու հնարավորություն և իրավունք չունենա, դու փակիր բոլոր դռները իրա համար, երբ որ դու թույլ ես տալիս ինչ-որ տեղից նա սղոսկում է քո կյանք, ասենք մի հատ սխալ ունեմ, այդ սխալը անընդհատ շարունակվում է, հենց դա դուռ է, որպեսզի նա գա քո կյանքի, նա իշխանություն չունի, բայց մենք ենք երբեմն կանչում, երբ որ ես սխալ եմ անում, նրան հրավիրում եմ իմ մեջ, գիտեք Աստված նայում ասում է, դու իմ զավակն ես, ես քեզ տվել եմ որդիական իրավունք, ես քո մեջ դրել եմ իմ հոգին, դու պատվական անոթ ես, ես կենդանիներից, բուսական աշխարից ամեն բան կտրելով, քեզ իմ պատկերով եմ ստեղծել, որպեսզի դու իմ փառքը արտացոլես երկրի վրա, դու Սատանայի հետ գնում ես գործնագործ ես խաղում, չգիտեմ բադերի որսորդ ես խաղում, չգիտեմ ես իմ ինչ ես անում, անդհատ իր հետ զբաղմունքի մեջ ես, կտրիր այդ բոլոր կապերը, կտրիր այդ բոլոր հնարավորությունները, որ նա տեղ չունենա քո կյանքում, և ես քեզ զորավոր կերպով կգործացեմ։ Ինձ հարցնում էին, ո՞նց է լինում, որ ասենք ես մարդու կյանքում ընդեն զորություն կա, ինքը աղոթում է, բժշկվում են, չգիտեմ, լեցվում են, այցելվում են, ասեմ հարգելից, որտեղ նա ավելի շատ է տրված տիրոջը, նա տիրոջն է, և Տերը իրա ծառային ոնց ուզում օգտագործում է, բայց երբ որ ես կիսով չափ եմ տիրոջը, և ուզում եմ իմ կերպերով, իմ ձևերով, իմ ստանդարտներով Տերը գործի, ա Տերը գործում է, բայց չի, այն որ ես կուզեի կնայի, կասեի, ասենք ձերս դնեմ մարդու վրա, մկրտվի, ծաղկածորում հզոր կերպով լինում էր դա, մենք ձերք էինք դնում, կարճ աղոթում էինք և մարդ մի անգամից մկրտվում էր, զորությունը տիրոջից է, ոչ իմ ձեր դնելով է, ոչ էլ մյուսի ձեր դնելով է, զորությունը տիրոջից է, այո ես և դու կարևոր ենք տիրոջ համար, բայց այստեղ ամբողջ հարցը կայանում է նրանում, որ Աստված ուզում է, որպես իր զավակ դու ճիշտ փոխհարաբերություն ունենաս, որ Աստված քո միջոցով զորավոր գործեր անի, հալելույա, փառքը նրան է ուղված, պատիվը նրան է ուղացյալ։ Եսայա մարգարության 45-րդ գլխի առաջին խոսքում այսպես ասում տիրոջ խոսքը, տիրոջ հզոր խոսքը, Եսայա մարգարություն 45 առաջի համարը, այսպես է ասում Տերը իրա հոցյալին, որին ես բռնել եմ աջ ձեռքից, որ ազգերը իջեցնեմ նրա առաջին, թագավորների երանքները թուլացնեմ, որ բանամ նրա առաջի դռների փեղքերը, և դռները նրա առաջին չկապվեն։ Եթե Տերը բացում է, ոչ մեկ չի կարա փակի, հիշիր, եթե Տերը որոշել է, եթե Տերը սահմանել է, մարդը ինչ էլ մտածի քո դեմ, ինչ էլ մտածի և որոշի քո դեմ, դա չեղյալ է դառնում, դա անզոր է դառնում, որովհետև Աստված որոշել է, որ քեզ օրհնի։ Մարդիկ մտածում են, սենց կանեմ, նենց կանեմ, ասենք իրա կյանքում այդ հնարավորությունները կկրճատեմ, դրսից ծորեն չի գա, ծետ չի գա, սենց կլնի, Հայաստանը սովի կմատնվի, կաղքատանա, չգիտեմ ինչ կլնի, հետո, հա, հասկանում ենք, կարա լինի դա, հետո լավ կլնի, հետո կխոսանք, ժորդ, ես հավատում եմ և իմ մեջ այդ համոզմունք ունեմ, քո համար չեմ կարա բան ասեմ, որտև ես հավատում եմ, հնարավորա դու չես հավատում, բայց ես քեզ քաջալերում եմ հավատա, իմ հավատքը հերիքում է, որ ուտեն շարնակեմ, քո հավատքի վրա ես երաշխիք չունեմ, չեմ թերագնահատում քեզ, հորդորում եմ, վստահի տիրոջը, վախերով մի ապրի, որովհետև Տերը հստակ ասել է, դժոխքի դռները չեն կարող հաղթել իմ եկեղեցում,
Իմ զավակը կանցնի դժվարություններով, բայց նա հաղթող է լինելու, որովհետև ես նրա հետ եմ։ Ամեն։ Ես պիտի գնամ քո առջևից։ Արման, ամեն մեկս կարող ենք մեզ վերցնել այս կոսկի, դարձնել մերը։ Ես պիտի գնամ քո առջևից։ Խորտ ու բորտ տեղերը պիտի հավասարեցնեմ, պղնձի դռները պիտի փշրեմ, երկաթի նիգերը պիտի կոտրատեմ, քեզ պիտի տամ խավարի միջի գանձերը, ես ծածուկ տեղերում պահված հարստությունները, որպիսի իմանաս, թե ես եմ Յովան, որ կանչեցի քեզ քո անունով։ Ամեն եկեղեցի, ես լավ ամեն չեք ասում, շորտ, Աստված մեզ հետա։ Աստված մեզ զորացնում է, Աստված մեզ պահում է, իրա նպատակն է, որպիսի մեզ առաջնորդի իր ճանապարներով, Աստծո նպատակը չի ջարդելու մեզ, Աստծո նպատակը չի կործանել մեզ, երբ որ Իսրայել ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսից, հաջորդ խնդիրը պատկերավոր նրանք առնչվեցին, որ կանգնած են կարմիր ծովի առաջ, զորքը կարքերով այնտեղից գալիս է, Եգիպտացիները գալիս են կատաղած, գազազած, որ այսա ուր որայա կհասնեն։ Կանգնել են դիմացը ծովա, ուր գնան ես մարդիկ։ Չէ, երբեմն մենք կանգնում ենք փաստի առաջ, ասում ենք լավ, ինչ կլինի հիմա։ Տերը ասեց, ում ես նայում Մովսեսին, գավազանդ մեկնիր, այ իշխանություն եմ տվել քեզ, քեզ իշխանություն է տվել Տերը, եկեղեցի, քեզ Տերը իշխանություն է տվել, ում ես նայում։ Հա գնամ Հովին ասեմ, հա Հովիվը նույնը քեզ քաջալերելու է, քեզ Տերը իշխանություն է տվել, բարձրացրա քո ձեռքերը, բարձրացրա քո իշխանությունը, քո գավազանը, քո խնդրին մի հատ հիշացրա, ասա ես Հիսուս ունեմ, ես Հիսուս ունեմ, այո, ես չեմ առարկում, որ ես խնդիրներ չունեմ, ունեմ, բայց ես Հիսուս ունեմ։ Գիտեք, երբ որ Մովսեսը մեկնեց իր գավազանը, ծովը ճեղքվեց, ինձ հետաքրքիր է, գիտեք, մի բան, այդ ժողովուրդը այդ ճեղքված ծովի միջով ո՞նց է տենց գնաց, ասենք եթե ծովը ճեղքվի, չէ, այնտեղ ամեն ինչ չորացած, հարդարված, ուտեն ժողովուրդը գնում է, տենց է, մի անգամից չորացավ հատակը ու իրանք տենց հանգիստ գնացին, շատ բաներ կա երկնքում տիրոջից գարցնեն, բայց ժողովուրդը անցավ այդ ծովի միջով։ Աստված ամեն պատնեշները, ամեն պատերը կարա ճեղքի և քեզ համար դուր բացի, օրհնյալ է նա։ Հենց նույն Եսայա մարգարություն 43-րդ գլխի առաջի համար այսպես է ասում, հիմա այսպես է ասում Տերը, քո ստեղծողը, քեզ ստեղծողն ու կազմավորողը, ով օրինակի համար լուսին է, քո արարիչը և ով Իսրայել, մի վախենար, որովհետև ես քեզ փրկել եմ, քո անունով կանչել եմ, դու իմն ես, երբ որ ջրերից անցնես, ես քեզ հետ եմ, եթե գետերով անցնես, նրանք քեզ չեն ողողի, երբ որ գնաս կրակի միջով, չես այրվի, բոցը քեզ պիտի չվառի։ Հիշում եք կրակի մեջ ովքեր հայտնվեցին, Սեթրակ, Միսակ, Աբեդնակով, իրանց կրակի մեջ գցողները կրակը լափեց իրանց, ասում է կրակը լափեց, այն մարդիկ, ովքեր ձեռու ոտ էին անում, որ գցեին կրակի մեջ, կրակը հենց տեսից բռնեց ու այդ ամբողջ մարդկանց սպառեց, իրանք իրանց համար կարն աղբեն է, լավ, այդ պատկերացումը տալի մեզ, ասում է սուրճ էին խմում, հարցում էին, Սեթրակը Միսակին էր հարցնում, ոնց ես, ինչ կա, քո սուրճը շատ դառը չի, ասենք սենց պտտվում էին կրակի մեջ, հանկարծ թագավորը տեսավ չորորդին, աստվածների որդու նման մեկին, Հիսուսին էր տեսնում,
Իրանց հետ է։ Իրանք անգամ կրակի մեջ մենակ չեն։ Գիտեք ինչու։ Որովհետև Աստծո խոսքը ասում է, կրակով կգնաս, կրակի միջով կանցնես, չես այրվի։ Որովհետև Աստծո խոսքը հաստատ է, փոփոխման ենթակա չի, ում համար, ով որ այս խոսքը իրանն է դարձնում, ով որ ապրում այս խոսքով, ով որ կյանք է տալիս այս խոսքին։ Գիտեք, ես կարամ խոսքը դնեմ իմ տունը, բայց այս խոսքը սորական, տարիներ անցնի, փոշին նստի անգամ Աստվածաշնչի վրա, բայց այս խոսքը իմ տան մեջ ոչ մի զորություն չունենա։ Երբ, երբ որ ես նշանակություն ու կարևորություն եմ տալի խոսքին, սկսում է գործել։ Հիշեք այս խոսքը, մարդը, Սատանան մարդու միջոցով ամեն ինչ կանի, քեզ թուլացնի, վախեր կբերի, բայց դու բռնիր տիրոջը։ Աստծո խոսքը առակած գրքում ասում է, ով որ ինձ ամուր բռնի, ես նրան երջանիկ կանեմ։ Ես չգիտեմ, հիմա կան այստեղ մարդիկ, ովքեր անցնում են ցավերով, մարդ կա, որ իր ընտանիքի մեջ հիմա դժվարություն ունի, ես սա հոգով եմ ասում, խորը մի հատ ծանր դժվարություն ունի, միգուցե մտածում է, չի լինի դա, դա հնարավոր չի, ամեն բան հնարավոր է, բայց դա չի լինի։ Ես Հիսուսի անունով ասում եմ, սիրելի քույրս ու եղբայրս, հավատքով դեմ կեցի այդ մտքերին, թող որ տիրոջ հոգին գործի։ Տերը ազատագրող Աստված է։ Իմ ու քո խնդիրը, դժվարությունը Աստծո համար ոչ մի բան է, Աստծո համար, չգիտեմ, ոչ մի բան է, Տերը կարա ջարդի, ջարդի, կոտրի Սատանայի ամեն խորհուրդները։ Դու մտածում ես քո ամուսինը դարձի չի գալի, չի ապաշխարում, ես քեզ Հիսուսի անունով ասում եմ, թող տիրոջ հոգին հանգչի իրա վրա, եւ դու երբ որ իսկապես կտեսնես իրան, կտեսնես իր աչքերը փոխված, կտեսնես իր հանգստությունն ու խաղությունը Հիսուսի անունով, որովհետև այդ ամենը անողը Տերն է, օրհնյալանա, որ էստեղ է, կրակի մեջ կհայտնվես, բայց կրակը քո վրա ազդեցություն ու իշխանություն չունի, որովհետև կրակը տիրոջ հրամանով է լինում, Տերը կարա հրամայի այդ կրակին, որ այդ կրակը սպառի մարդուն, բայց Տերը նման հրաման չուներ Սեթրակի, Միսակի, Աբեդնակովի վրա։ Նրանք կրակի մեջ անգամ կրակը նրանց մազերը չխանձեց, նրանց վրայից ծխի հոտ չէր գալիս։ Այ Աստված, ես ինչ հետաքրքիր ու զարմանալի բաներ ես անում դու։ Այո, այո, Աստված հրաշագործ ալուսնե քուրս, Աստված զարմանալի բաներ անում, Աստված ուզում է, որպեսզի իր զավակը ապրի արժանավայել կյանքով, սխալներից հեռու լինելով, մեղքերի հետ խաղճանելով, այլ ապրի Աստվածավայել և Աստվածը հաջող կյանքով։ Չես պատկերացնի Աստված քեզ ինչպես կբարձրացնի, ինչպես կգործածի, ինչպես կառաջնորդի, ես շատ հզոր հիմա խոսք եմ կարդալու, և այս միաբանությունը քանդեց ամեն կապանքները, այս եկեղեցին քանդեց Սատանայի ամեն կապանքները, գրված է Գործ Կառաքելոց 16-րդ գլուխ և 19 խոսքում, ես կարդում եմ Պողոսի ու Շիղայի մասին, նրանց կյանքից ուզում եմ շատ կարևոր օրինակ բերել, ովքեր էին այս մարդիկ, որ ունեին Աստծո զորությունը հավատքով ապրելու և հրճակելու։ 16-րդ գլխի 19 համարից եմ կարդում։ Եվ որ նրա տերերը տեսան, թե իրենց շահի հույսը կտրվեց, որտեղ Պողոսն ու Շիղան քաջալերում էին, որ մարդիկ կուրքերից դադարեք, գուշակություններից դադարեք, դարձեք կենթանի Աստծուն պաշտեք։ Ասում է, այդ կուրքերի տերերը նեղվել էին, որ այդ բիզնեսը իրանց կանգնում է։ Իրանց շահի հույսը կտրվեցավ, Պողոսին, Շիղային առան, քաշեցին հրապարակ իշխանների մոտ, նրանց տարան զորագլուխների մոտ և ասեցին, այս մարդիկ խրովեցնում են մեր քաղաքը, իրանք հրյաներ լինելով, այնպիսի սովորություններ են քարոզում, որ մեզ արժան չի ընդունել, մեզ հարիր չի ընդունենք, ախար մենք երկար տարիներ տրնդեզ ենք անում, ախար մենք երկար տարիներ ունենք մեր գուշակները, հմայողները, բախտնայողները, ամեն ինչ տոշնի ասում են,
աստղաբանները ամեն ինչ տոշնի ասում են։ Հիմա սրանք եկել են քարոզում են Հիսուս։ Չէ՞։ Մի բան անենք, կանգնեցնենք սրանց։ Մի բան անենք, եկեղեցու այս ընթացքը կանգնի։ Քանդենք եկեղեցին։ Բռնենք մարդկանց։ Ինչ անենք։ Ամբողջը գիտվեցավ նրանց վրա, զորագլուխները նրանց հանդերձները հանեցին, հրաման տվին, որ ծեծեն։ Նրանց շատ խոցեր տալուց հետո բանտը գցեցին, բանտապետին պատվիրելով, որ նրանց զգուշությամբ պահի, որովհետև սրանք, ում որ բռնել ենք, շատ ծանր հանցագործներ են։ Հատուկ պահպանությունա պետ նրանց համար, ովքեր ավետարանը քարոզում են, որտև իրանց գցած ռումբը պայթում է, որտև իրանց հրճակումներից գմփում է ամեն ինչ։ Շատ վտանգավոր մարդիկ են, ճիշտ էին նկատել, գիտեք, հավատացյալ մարդիկ վտանգավոր են աշխարհի համար, վտանգավոր են, հրավտանգ է, ամեն, աշխարհը չի կարող սպառել ասո եկեղեցուն, Սատանան իր բոլոր գործառույթներով, ծրագրերով նա չի կարող կանգնեցնել, նա փորձել է, նա տարբեր կերպով փորձեր արել, բայց նա չի հաջողվել, որովհետև Աստված իր եկեղեցու հետ է։ Շարունակում եմ սեներ։ Նա էլ պատվերն առած նրանց ներսի բանտը գցեց, նրանց ոտները պնդացրեց կոճղում։ Կես գիշեր են, Պողոսը և Շիղան այդ ցավի մեջ, պատկերացնում եք ինչ վիճակում էին նրանք հայտնվել։ Իրանց ոտքեր այդ կոճղի մեջ անթատ ձգել էին տենց ու ճզմել էր իրանց ոտքերը, ու արյուն էր դուրս գալիս։ Եվ այդ ցավի ու տառապանքի մեջ հնարավոր է երգել ժողովուրդ։ Պատկերացրեք, ասենք, սենց մեր ոտքին կամ մեր ձեռին սենց մի հատ ծանր ինչ-որ երկաթ հանգել ու ցավից սենց չիչամնում ուշաթափենք, ու այդ պահին սկսում ենք երգել. Օրհնյալ ես, օրհնյալ փառավոր Աստված, կանենք, կողքից նայեն մարդիկ, կասեն, երևի լավ չես, ասենք, դի ասես, ախ, վախ, չեմ դիմանում, հեսա սենց կլնեմ, մի բան արեք, օգնեք, այս մարդիկ ցավի մեջ սկսում են երգել, օրհնում էին Աստծուն, բանտարկվածները նրանց ականջ էին դնում, հանկարծակի մեծ շարժ եղավ, մինչև որ բանտի հիմունքներն էլ շարժվում էին, իսկ ույն բոլոր դռները բացվեցան, ամենքի կապանքները արձակվեցան, երբ որ բանտապետը զարթնելով տեսավ բանտի դռները բացված, մտածում էր փախել են, որովհետև իրան էր հրամայված զգուշության պահի, եւ այդ վտանգավոր մարդիկ չկան, մտածում էր, փախել են, ես կորացեմ, սուրը քաշեց, ուզում էր ինքն իրան սպանել, ինքնասպան լինել, որովհետև կարծում էր, թե կապվածները փախել են։ Եվ Պողոսը մեծ ձայնով կանչեց և ասեց, անձիդ չար բան չանես, դռները բացվել ա, բայց մենք ծառավ չենք փախնելու ստեից, մենք չենք փախնելու, մենք ստեղ ենք, հանգիստ, ամենքս այստեղ ենք, ճրակ ուզեց, ներս վազեց։ Գիտեք, ինձ էլ ա հետ ակիր, այդ մթության մեջ ոնց տեսավ Պողոսը, որ ես բանտապետը սուրը քաշել ա, ուզում ա ինքնասպան լինի։ Գիտեք, Աստծո մարդիկ հոգով շատ բաներ են տեսնում, Աստծո մարդկանց մասին ա խոսքը։ Անձիդ չար բան չանես, որովհետև մենք այստեղ ենք, ճրակ ուզեց, ներս վազեց, դողալով Պողոսի Շիղայի առաջն ընկավ և նրանց դուրս հանեց այնտեղ, և ասեց, Տերեր, ես ինչ պետք անեմ, որ փրկվեմ, և նրանք ասեցին, հավատա Տեր Հիսուս Քրիստոսին, կփրկվես դու և քո տունը, տիրոջ խոսքը խոսեցին նրան ամենքին, որ նրա տանն էին,
փառք Տիրոջը։ Պողոսն ու Շիղան որպես Աստծո եկեղեցի, որտեղ մենք գիտենք, որ եկեղեցի, այո, մենք ասում ենք եկեղեցի, բայց եկեղեցին դա Աստծո զավակներն են։ Տեր ասում է, ինչպիսի տուն պիտի շինես, որ ես տեղավորվեմ այդ տան մեջ։ Ես բնակվում եմ կոտրված և խոնարհ սրտերի մեջ, որպեսզի նրանց հոգին կենթանացնեմ ու զորացնեմ։ Աստված նախընտրում է մեր մեջ։ Դրա համար շատ անգամ մարդիկ եկեղեցած շենքեր են քանդում, մտածում են, վերջ, չեն հավաքվի։ Մարդիկ պադվալներում, մարդիկ տանիքներում, մարդիկ լեռներում, դաշտերում միաբանվում են ու հզորատիրոջ եկեղեցին։ Պողոս Առաքյալը գրում է իր խոսքում, ասում է, եթե մեր երկրավոր շինվածքն էլ քանդված լինի, քանդեն էլ, Աստվածանից անձեռագործ մի տաճար ունենք պատրաստված։ Օրհնյալ է Տերը։ Օրհնյալ է այն Տերը, որ մեզ զորության համար է կանչել։ Որպեսզի մենք չվախենանք, չընկճվենք, դու հաղթող ես Քրիստոսի շնորհիվ, դու հաղթող ես Քրիստոսի միջոցով, փառք ես Տեր։ Երբ որ նրանք սկսեցին աղոթել իրենց դժվարության մեջ, երբ որ նրանք սկսեցին իրենց դժվարության մեջ, իրենց հայացքները ուղղել երկինք, կապված էին, կապանքի մեջ էին, Տերը քանդեց բոլոր կապանքները։ Երբ որ դժվարության մեջ կլնես, ինչպես Սուրբ Գիրքն ասում է, ցնծա Տերով և նա կտա քո սրտի ուզածը։ Դժվարության մեջ ես, վատառող չես, քո դժվարության մեջ կանգնիր ու ասա փառք ես Տեր։ Գիտեք, Աստված ամեն մի այսպիսի վարվեցողությունը խիստ կարևորում է, երբ որ դու հավատքի քայլ ես անում։ Մի մտածիր, Աստված քո աղոթքը լսում է։ Մի մտածիր, Աստված քո աղոթքը չի լսի, անպայման պետք է գնամ եկեղեցի, դիմեմ եղբայրներին, առաջնորդներին, Տերը լսում է քեզ։ Կանչիր ինձ նեղության օրում, և ես կազատեմ քեզ, Սաղմոսեր գուն ասում, և դու կփառաբանես ինձ։ Կանչիր Տիրոջը։ Տերը պատրաստ է լեցնելու քեզ։ Եվ ես մեկ համար էլ պիտի կարդամ, Սենե, շատ կարևոր համար է։ Երրորդ թագավորած, և որից հետո մենք զորավոր աղոթք պիտի բարձրացնենք։ Եվ Հայկ եղբայրս պատրաստվի։ Երրորդ թագավորած 17-րդ գլուխ, ութ համարից եմ ընթերցելու։ Տիրոջ խոսքը եղավ նրան ասելով, վեր կաց գնա Սիդոնացիների Սարեպթան, այնտեղ նստիր։ Եղյային Տերը խոսքա տալիս, Եղյա Մարգարեին Տերը խոսքա տալիս, վեր կաց գնա Սիդոնացիների Սարեպթան, այնտեղ նստիր։ Ահա ես այնտեղ մի որբևայրի կնկա հրամայել եմ, որ քեզ կերակրի։ Եվ հասավ քաղաքի դուռը, և այնտեղ մի որբևայրի կին փայտ է ժողովում։ Նա կանչեց նրան և ասեց. Խնդրում եմ, ինձ համար մի քիչ ջուր բեր, մի ամանով, որ խմեմ։ Եվ որ նա գնաց բերելու նրան կանչեց ասեց. Խնդրեմ, ինձ համար մի պատառ հաց բեր ձեռքիդ։ Եվ նա ասեց, կենդանի ա քո Տեր Աստվածը, որ ես մի նկանակ չունեմ, բացի մի բուր ալյուրից։ Սափորի մեջ մի քիչ ալյուր է մնացել, մի քիչ յուղ է մնացել կուժում, ահա մի երկու փայտ եմ ժողովում, որ գնամ, պատրաստեմ այն ինձ համար և իմ որդի համար, որ ուտենք ու մեռնենք։ Երեք մի անձնավորության ասեմ, լավ, այդ ալյուրը, որ տանում եք, ասեմ, լավ, մի ամիս էլ ձգեցինք, հետո, ասենք 5 լիտրանոց ձեթ ես, կտրել ես մի խոսքով ամեն ինչից, զրկել ես, ձեթը առել ես,
Vazelov el gnum en. Asem tsanaparin zerkitsa chen arnelu. Ur es tens vazelov gnum. Ganza ink arten. Marte mtatsuma ir anzi amar. Asem lav et zetnel prtsav heto. Hatsa prtsav, zete prtsav heto. Hishume COVID-i zamanak. Inch khuchap er khanutnerum supermarketnerum. Hesa sov gelni, hesa sens gelni. Ekav antsav gnats. Ekek vakherov chaprenk. Ais kine vakher uner. Mi kich alyur unem. Mi kich el yugh unem. Eti pael em hesapti sarkenk yesu vortineres utenk u mernenk. Եղյան ասեց նրան, մի վախենար, գնա արա քո խոսքի պես, միայն թե առաջ ինձ համար փոքր շոտ շինիր, նրանից բեր ինձ համար, և հետո քեզ ու քո որդի համար կշինես, որովհետև այսպես է ասում, ուշադիր եղեք, Իսրայելի Տեր Աստվածը, սափորում այլյուրը պիտի չվերջանա, կուժից յուղը չպիտի պակասի, միչև այն օրը, որ Տերը անձրև պիտի տա երկրի երեսին. Եվ նա գնաց եւ արավ Եղյայի խոսքի պես։ Եվ նա եւ կինը եւ իր տունը կերան բավական ժամանակ։ Եվ սափորից ալյուրը չեր վերջանում։ Եվ կուժից յուղը չեր պակասում։ Տիրոջ այն խոսքի պես, որ ասեց Եղյայի ձեռով։ Սիրելի քույրս ու եղբայրս, ես մարգարե չեմ։ Ես Աստծո ծառա եմ։ Աստծո զավակ եմ, անում եմ այն, ինչ Տերն է պատվիրում, բայց այսօր ես քեզ քաջալերում եմ, մի վախեցիր, դժոխքի դռները չեն կարող հաղթել Աստծո եկեղեցուն։ Քո հարցդ, ինչպես այն կինն էր, որ իր ծեր ամուսնու հետ էր ապրում, քո հարցդ տար Աստծո մոտ։ Մարդկանց պետ չի պատմես, դրանից ոչ մի օգուտ չունես, քո խնդիրը վերցրա գնա Տիրոջ մոտ, և Տերը քո խնդրին պատասխան գտա, մի վախեցիր աշխարհի մարտավերներից, երկինքը հաստատ է, երկրաշարժը երկնքի վրա ազդեցություն չունի, այդպես է թե չէ, բայց երկիրը կարա ցնցվի, երկինքը հաստատությունը, որ Տերը սահմանել է, որ նա միշտ լինելու է հաստատում, բայց երկիրը կարա դժվարություններ, խնդիրներ, բաներ տեսնի, ավերվածություններ, երկինքը քո կողմից է, երկինքը քեզ համար է, երկինքը սահմանել է Տերը, որպեսզի դու ապրես երկնքի կյանքով, թող երկրավոր այդ չգիտեմ, զենքերը, այդ մեսիջները, երկրավոր, դիվական, դրանք քեզ հասնեն ու ընկնեն, տեսնելով քո հավատքն ու վստահությունը, ուժեղ եղիր, քաջացիր և զորացիր, Տերը հաղթելա և քեզ տվելա հաղթության հոգի, սիրելի քույրս ու եղբայրս, քիչ հետո կանգնելու ենք մենք աղոթքի, և վստահաբար պետք է հրճակենք ու դավանենք, որ Տեր, դու ես մեր զորության աղբյուրը, դու երբեք քո եկեղեցին չես թողնում, դու միշտ առաջնորդում ես քո եկեղեցին, և քո եկեղեցին պաշտպանված է քո միջոցով, հակառակորդ լսիր, ես ունեմ դժվարություններ, բայց այդ դժվարություններս ես տվել եմ Տիրոջս, դրանք իմ վրա ազդեցություն չունեմ, ես նրանն եմ, հանձնվել եմ նրան և ասում եմ Տեր, առաջնորդիր ինձ, եկեք կանգնենք Տիրոջ ներկայության մեջ, եկեք կանգնենք Տիրոջ ներկայության մեջ, եկեք ասենք Տիրոջը, դու ես իմ զորության Աստվածը, թեև գնամ մահվան շուքի ձորի մեջ, չար բանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո գավազանն ու քո ցուպը նրանք մխիթարում են ինձ։
դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց։ Եվ իմ գլուխը օծում ես յուղով։ Դու ինձ համար ծրագիր ունես Տեր։ Քո եկեղեցին Տեր հաղթականա և զորավորա քո շնորհիվ։ Եկեք միաբան լինենք միջանցքում խոհանոցում, ովքեր որ կան թող ներս գան։ Այո, մենք հզոր աղոտք պիտի բարձրացնենք։ Եվ ես հավատում եմ աղոտքի զորությանը, սիրելի եկեղեցի։ Հավատում եմ, որ Աստված աղոտքի միջոցով բերդեր ականդում։ Ես հավատում եմ, որ Աստված զորավոր կերպով զորություններ անում։ Եվ մենք եկեք վայելենք Տիրոջը և ասենք Տեր, գործիր իմ մեջ։ Հնարավոր է իմ մեջ բաներ կա, որոնք քեզ հաճելի չեն։ Հնարավոր է ինչ-որ բերդեր հակառակորդի իմ մեջ կառուցելա։ Եվ ես շատ անգամ տրվել եմ դրան, շատ անգամ հավատացել եմ, հավատք եմ իսկապես տվել այդ ամենին, բայց ուզում եմ, որ Տեր, դու քանդես այդ բարձրավանդակները, քանդես այդ բերդերը, Տեր, հիմնահատակ դարձնես, հավասարեցնես հողին, Տեր, և քո արքայությունը թող կառուցված լինի իմ մեջ, և իրական վստահությամբ կանգնեմ քո առջև, և ասեմ, որ դու ես իմ հույսը, դու ես իմ ապավենը, դու ես իմ ասպարն ու վահանը, և ես չարորում չեմ վախենա, Տեր, որովհետև դու ես իմ լույսն ու փրկությունը, ես վախեր չունեմ, որովհետև իմ վախերը ջարդելա Տերը, որովհետև այն կապանքները, կոշկորները կոտրելա Տերը, որովհետև նա գնում է իմ առջևից, և ամեն խորտ ու բոր տեղերը Տերը հավասարեցրելա, որպիսի խավարի միջից գանձեր բերի իմ ու քո համար, որովհետև մենք այն սերունդն ենք, որ կանչված ենք Տիրոջ փառքը հրճակելու, Աստված իմ, տարածիր քո ձեռքը, տարածիր քո բազուկ այստեղ յուրաքանչյուրիս վրա, լեցրում ես Սուրբ Հոգի, շարժվիր այս վայրի մեջ, բռնկիր մեզ քո հոգու կրակով և քո զորությամբ, որպիսի մենք քո ներկայության մեջ վարվենք քո զորությամբ, օրհնյալ ես դու, եկեք երկրպագենք Տիրոջը, քաջալերում եմ մի քանի րոպեներ, եկեք երկրպագության մեջ լինենք, թող ոչ մի բան քո ուշադրությունը չգողանա, եկեք երգենք, երկրպագենք Տիրոջը, մեծ արենք նրան, Արժան ես պարկերի Արժան ես պարկերի, արժան ես պարկերի, դու արժան ես պարկերի, արժան ես պարկերի, Արժան ես պարկերի, կարոտ եմ օծության հեղեղի, բացիր երկնքի դարպասներով Տեր, կարոտ եմ օծության թարմաշուն չանձրևի,
Osin ինձ դեր հիմա Osin ինձ դեր հիմա Կարոտ է Օծության հեղեղներ հեղեղի Բացիր երկնքի դարպասներով դե Կարոտ է Օծության թարմաշում շանցրելի Օծիր ինձ դեր հիմա Osir iste hima Arshan es parkeri Tu arshan es parkeri Arshan es parkeri Arşan esparkeri Arşan esparkeri Tu arşan esparkeri Arşan Parkeri Arşan es parkeri Tu arşan es parkeri Aleluya kes Karote Otsutyan Hehehne Hehehne Basi երկնքի դարպասներով դե կարոտ է Օծության թարմաշում չանցրելի Օծիր ինձ դեր հիմա Օծիր ինձ դեր հիմա կարոտ եմ քո Օծությանը Կարոտ է Օծության հեղեղներ հեղեղի Բացիր երկնքի դարպասներով դե Կարոտ է Օծության թարմաշում չանցրելի Օծիր ինձ դեր հիմա Օծիր ինձ դեր հիմա Արժան ես պարկերի Դու արժան ես պարկերի Արժան ես պարկերի Arşan es parkeri Tu arşan es parkeri Arşan
արժան ես ամեն փառքիդեր, դու արժան ես ամեն պատվիդեր, դու արժան ես, որպեսզի քո եկեղեցին մեկտեղ գալով քեզ օրհնաբանի եւ տա քեզ արժանի փառք ու պատիվ, Հիսուս, Հզոր Աստված, մենք քեզ փառք ենք տալիս, Հզոր Աստված, մենք քեզ փառք ենք տալիս, Հայ, շնորհակալ ենք այսօրվա համար, շնորհակալ ենք քո Սուրբ Հոգու համար, շնորհակալ ենք քո զորության համար, որ քո զորությամբ գործում ես Տեր մեր կյանքերի մեջ, Աստված, իմ շնորհակալ ենք, շնորհակալ ենք, երախտապարտ ենք քեզ, սքանչելի Սուրբ Հոգի, որ դու զորավոր գործեր ես անում Տեր, որ դու ազատագրում ես Տեր, որ դու բժշկում ես Տեր, որ քո զորությամբ լեցնում ես քո զավակներիդ կյանքը փառք ես Տեր, շնորհակալ եմ Հիսուս այսօրվա համար, շնորհակալ եմ բոլոր ներկա քույրերիս ու եղբայրերիս համար, շնորհակալ եմ խոսքիդ համար, շնորհակալ եմ քաջալերանքիդ համար Տեր, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք այն հույսի համար, որ դրել ես մեր մեջ, մենք պատվում ենք քեզ, Հայր, աղոթում եմ Մարտինի համար, աղոթում եմ Մարտինի համար, աղոթում եմ, որպեսզի քո զորությունը նրա գլխից մինչև ոտքի ծայրը, ոտքի թաթերը անցնի եւ բժշկի կատարելապես, Հիսուս, Հիսուս, քո անունով ենք աղոթում Տեր, քո անվան մեջ զորություն կա, քո անվան մեջ զորություն կա Տեր, մենք հրճագում ենք Մարտինի վրա, Մարտինի կյանքում քո աստվածային միջամտությունը, զորությունը, բժշկությունը, աղոթում ենք Սուրենի համար, որ հիվանդանոցում են, Տեր Աստված, մենք այստեղ ենք իրենք այնտեղ, բայց դու կարող ես հասնել նրանց եւ աննկատ կերպով բժշկել եւ նրանց զգացնել տալ, որ դու անձամբ փոխեցիր, բժշկեցիր եւ հանդիպեցիր նրանց, մենք հավատքով ենք աղոթում Տեր, մենք վստահությամբ ենք աղոթում, աղոթում ենք Գորի համար Տեր, որ քո ձեռքը լինի Գորի վրա, մենք չգիտենք ինչ խնդիր կա, բայց աղոթում ենք հավատքով, դու գիտես խնդիրը, դու զորացնես իրեն, դու լեսնես իրեն, դու գործես իրա կյանքի մեջ, աղոթում ենք Համլետի համար, աղոթում ենք Քաղցկեղի համար, ես հրճ